Մեկնարկել է Հայաստանի Եվրոպական Միությանն անդամակցելու ստորագրահավաքին նվիրված քարոզ արշավը։ Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խոշոդյանն ասել է, թե չնայած նախատեսված ժամկետի ավարտը նոյեմբերի 14-ն է, սակայն հույս ունի, որ անհրաժեշտ 50,000 ստորագրությունն ավելի կարճ ժամանակում կկարողանան հավաքել։ Որպեսզի նախորդենք նաև բոլոր այն կարևոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այդ ընթացքում, խոսքը թե Միացյալ Նահանգներում, թե Վրաստանում ընտրություններն են, և թե նաև Մոլդովայում կանալի քանդրակվեն։ Ձևավորվել է շտաբ, որը կղեկավարի Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Նա շնորհավորել է ներկաներին այն կապակցությամբ, որ ժողովրդավարական ուժերի հարթակը հանձինս Հանրապետություն, հանուն Հանրապետության, Հայաստանի Եվրոպական կուսակցությունների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների սեղմ ժամկետում ԵՄ-ին Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի համար հայտ է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով և դրական եզրակացություն ստացել։ Սարգսյանը շեշտել է, որ այժմ Հայաստանի քաղաքական դաշտը բաժանվել է երկու թևի։ Մի կողմում կարծում են, որ հնարավոր նոր պատերազմից խուսափելու համար պետք է փոխել գործող իշխանությանը, Ռուսաստանի հետ հարաբերություններն էլ սերտացնել, իսկ իրենց թևը պնդում է, պետք է գնալ եվրոպական ճանապարհով։ Անհնարին է նույն քայլերն անել, անելով բացարձակ այլ արդյունք ակնկալել, որովհետև այդ նույն ուժերը, այդ նույն առաջարկը անում էին Արցախում, որովհետև այդ նույն ուժերը Ռուսաստանին դուր գանու ու Ռուսաստանին հաջողանալու համար փոխեցին Արցախի վերջին օրինական ընտրված իշխանության Արայիկ Հարությունյանին, համարելով, որ նա արևմտամետ է, որ նա համաձայնել է ամերիկյան հովանու ներքո Սոֆիայում հանդիպել Ադրբեջանին, փոխեցին նրան ռուսների ավելի հաջող անձով, ով համաձայնեց ռուսական հովանու ներքո և լախում ստորագրել փաստաթուղթ, որով լուծարեց Արցախի Հանրապետությունը։ Այս ճանապարհով գնալը վստահաբար Հայաստանին էլ, Հայաստանի համար էլ ստեղծելու է նույն ապագան։ Սարգսյանը վերահաստատել է իրենց դիրքորոշումը։ Հայաստանը պետք է ամրապնդի բանակը և տնտեսությունը, Եվրամիության և հավաքական արևմուտքի մաս դառնալով։ Սարգսյանի խոսքով, գործող իշխանությունը քայլեր է ձեռնարկում Հայաստանը եվրոպական ճանապարհով տանելու ուղղությամբ, սակայն դա բավարար չէ, պետք է այդ ամենին իրավական ընթացք տալ։ Սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ամսի 16-ից սկսած, որ արդեն տարբեր համայնքապետարաններում, գյուղապետարաններում կսկսեն բացվել այդ շտաբները, վերցնում ես քո անձնագիրը, եթե կիսում ես մեր տեսակետները, եթե այդ տեսակետները բացատրել ես ընտանիքիդ անդամներին ու նրանք էլ կիսում են այդ տեսակետները, ընտանիքիդ անդամների հետ գնում ես համայնքապետարան ու գյուղապետարան ու քո ստորագրությունը դնում ես Հայաստանի Հանրապետության Եվրոմիության անդամակցության կողմնակից լինելու օգտին։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանն էլ հիշատակել է, որ ուղիղ երկու տարի առաջ այս օրերին Ադրբեջանը հարձակման էր անցել Հայաստանի սահմանի ամբողջ երկայնքով, և կրկին ռազմաքաղաքական դաշնակից Ռուսաստանը մենակ էր թողել մեր երկիրը։ Հայաստանը ըստ էության դատապարտված է այսօր իր համար գտնելու իր ինքնիշխան զարգացման և հարատևության ճանապարհն ու բալասանը, գտնելու այն թշնամական միջավայրում, որում մենք գտնվում ենք, ոչ թե գոյատևելու, ոչ թե յոլա գնալու, այլ արժանապատվորեն զարգանալու հենց այդ միջավայրում։ Հայաստանը տարածաշրջանում պետք է դառնա դերակատար, չփոխել ոչինչ նշանակում է թույլ տալ, որպեսզի ռուս-թուրքական տանդեմը շարունակի տարածաշրջանում թելադրել իր սկզբունքները, ավելացրել է Բաբաջանյանը։ Ժողովրդավարական ուժերի հարթակը վստահեցնում է, յուրաքանչյուր քաղաքացի ԵՄ-ին անդամակցության համար ստորագրելով դնելու է Հայաստանի ապագայի հիմնաքարը։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։